Տիկին Փոստանջան, կայացավ համահայկական մարաթոնը, գումարի այն չափը, որը հավաքվեց, այնքան էլ չի գոհացնում հանրությանը, սա ձեր կարծիքով ինչով է պայմանավորված այս չափ գումարը, արդյոք Սփյուռքի կողմից կա անվստահություն Հայաստանի իշխանությունների նկատմամբ, և կամ էլ որոնք են ձեր գնահատականները, որոնք են այստեղ խորքային խնդիրները ըստ ձեզ? Պետք է ասեմ, որ կրկնվում են այս իշխանությունների նաև վարած քաղաքականությունը նախորդ իշխանությունների հետ, հետևաբար այդ է պատճառը նաև, որ կան տարբերություն և չկա ոգևորվածություն, որպեսզի թե հիմնադրամին աջակցեն, թե նաև ներդրումներ կատարեն Հայաստանի Հանրապետությունում։ Ակնհայտ է, որ նախորդները, ովքեր որ մշտապես տրամադրել են գումարներ, նույն այդ մարդիկ հիմնականում նույն կերպ շարունակել են իրենց նվիրատվությունները, բայց սա համահայկական բնույթ չի կրել, այլ կրել է հատվածական բնույթ, այսինքն նախկինում, ովքեր որ եղել են, շարունակել են այս անգամ նույնպես, բայց որևիցե փոփոխություն չկա, այսինքն այս իշխանության ձեռագիրը, վարքագիծը և քաղաքականությունը չի տարբերվել նախորդ իշխանության վարքագծից, ձեռագրից և քաղաքականությունից։ Այսինքն դա է պատճառը նաև անվստահության։ Իհարկե, որպեսզի որևիցե հիմնադրամ ունենա վստահություն, ապա այդ հիմնադրամի քաղաքականությունը պետք է տարբերվի նախորդ այդ քաղաքականությունից։ Եթե նախորդը չէր ունեցել վստահություն, նախորդին մեծ գումարներ չէին տրամադրում, նախորդը չէր կրում համահայկական բնույթ, ապա այսօր, որ տեսնում ենք այս պատկերը, այս նույն քանակի գումարի տրամադրումը, ապա հասկանում ենք, որ քաղաքականությունը շարունակում է մնալ նույնը, այսինքն այն վերաբերմունքը, որը ունեին նախորդների նկատմամբ, շարունակում է մնալ նույնը, առանց վստահության։ Տիկին Փոստանջան նաև վարչապետ ուղիղ եթերով այսպես մարտահրավերն հետեց երեք հայտնի հայերի, որից երկուսը այսպես ընդունեցին մարտահրավերը, սա ձեր կարծիքով ինչ քայլ էր, և արդյոք այն կկրի այսպես համատարած բնույթ, և ի վերջո յուրաքանչյուր ամիս այդ հայտնի հայերը որոշակի գումար կփոխանցեն հիմնադրամին? Որոշակի գումարներ իհարկե կարող են փոխանցել, բայց մենք դրանով հարցերին լուծում չենք տրամադրելու։ Մենք տեսանք վերջին սկանդալը կապված կոռուպցիայի հետ, եթե մենք ուսում ենք, որպեսզի Հայաստան կան գումարներ և մեր հայրենակիցները, ովքեր որ ստիպված են եղել լքել հայրենիքը, բայց ցանկանում են աջակցություն ցուցաբերել հայրենիքին, ներդրում կատարել, և այդ ներդրումները ունենան ապահովություն, ապա Հայաստանը պետք է զերծ լինի կոռուպցիայից։ Իսկ մենք տեսնում ենք, որ Հայաստանը շարունակում է թաղված մնալ կոռուպցիայի մեջ։ Այն, ինչ որ մենք տեսնում ենք այսօրվա քաղաքական այսպես կոչված վերնախավում, թե իրենք իրենց պարգևավճարներ տրամադրելը, թե նաև կոռուպցիոն սկանդալները, և նաև քաղաքապետարանի շուրջ սկանդալների հետ կապված բացահայտումների հրապարակումները, ապա մենք հասկանում ենք, որ մեր հայրենակիցները շարունակում են կրել այն կարծիքը, որ Հայաստանում ոչինչ չի փոխվել, շարունակում են մնալ նույն կոռուպցիոն համակարգը, նույն ապօրինությունները, հետևաբար նրանք գումարներ չեն տրամադրի, գումարները սիրում են ապահովություն, գումարները սիրում են պաշտպանություն, ցանկացած մարդ իր քրտինքով վաստակած գումարը հենց այնպես տեղը չի բերի, ներդնի, երբ հասկանա, որ այստեղ կան կոռուպցիոն գործարքներ և ռիսկեր։ Շնորհակալություն։ Տիկին Փոստանջան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան գրառում էր կատարել համաձայն, որի Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ հանդիպել է Արցախի նախագահական ընտրություններին մասնակցող տեխնացուների հետ, տեխնացուների շարքում չկար Վիտալի Բալասանյանը։ Արդյոք սա ցույց է տալիս, որ Հայաստանը Արցախի նախագահի իր տեխնացուն ունի, իր նախընտրելի մարդ ունի, և ձեր կարծիքով ինչն է պատճառը, որ չկար Վիտալի Բալասանյանը, չնայած շատ կապում են նաև նրա վերջին կոշտ հայտարարությունների հետ, ձեր գնահատականը։ Ընդհանուր առմամբ պետք է ասենք, որ մշտապես այստեղից, Երևանից միջամտություն է եղել Ստեփանակերտի գործընթացների մեջ, և մշտապես ցանկացել են, որպեսզի իրենք նշանակեն այնտեղի ղեկավարին, գործադիր իշխանության ղեկավարին։ Կարող են գնահատել, որ նույնը տեղի է ունենում այսօր, և իրենց ցանկալի մարդիկ, իհարկե, այս պայդրությամբ էլ իրենց կողմից
ստանում են աջակցություն այդ նշանակումը կատարելու համատեքստում։ Իսկ մենք պետք է հասնենք նրան, որ ուղիղ ժողովրդավարության միջոցով ընտրվի ղեկավարը, այլ ոչ թե վերևից նշանակվի, Երևանից նշանակվի, կամ Մոսկվայից, կամ մեկ այլ մայրաքաղաքից։ Եվ օրերս վարչապետի տիկինը Աննա Հակոբյանը սահման էր այցելել, որը բավականին հակասական գնահատականի արժանացավ։ Շատերը նշում էին, որ սա PR գործընթաց է, եւ այդ հրապարակումներին Աննա Հակոբյանը եւս պատասխանել էր բավականին հեգնանքով։ Դուք ինչպիսի որակում կտաք այդ այցին? Ցանկալի է, որպեսզի նաև պատասխան չտրամադրվեր, եւ եթե այցելություն կար, ապա այցելությունը այդպես չլուսաբանվեր, որովհետեւ մենք նախորդ Աննա Հակոբյանի գործունեությանը ծանոթ ենք, գիտենք, որ նա լրագրող է, ճիշտ ասած ինձ ծանոթ չէ, որ նա որպես լրագրող այցելեր առաջնակից եւ այնտեղից ինչ որ լրատվական ռեպորտաժներ աներ, եւ հետեւաբար մենք այս դիտարկում ենք որպես PR գործընթաց, եւ նույն իր պատասխանը բավականին վիրավորական է հանրության նկատմամբ, որովհետեւ եթե դու իրոք մտահոգ ես, ապա լուր կարող ես գնալ ծանոթանալ խնդիրների հետ եւ այդ խնդիրները փորձել լուծել որպես լրագրող կամ որպես Նիկոլ Փաշինյանի տիկինը, իրեն հայտնելով, ես չգիտեմ ինչպես, եթե կային խնդիրների լուծման համար այցելության անհրաժեշտություն։ Իսկ եթե ոչ, ապա իհարկե սա ուղղակի նկարվելու եւ PR կամպանիա է, եւ դրանից հետո էլ այդ հեգնանքը։